Գավառի պետական երաժշտական քոլեջի ժողովրդիքներ բաժնի 4-րդ կուրսի ուսանող Նարեկ Աբրահամյանն ուսումնական տարին ամփոփեց մենահամերգով, որի ընթացքում հնչեցին ժողովրդական մեղեդիներ, աշուղական ու գուսանական երգեր։ Պատանի դուդուկահարին նվագակցում էին հայկական պետական ազգային նվագարանների անսամբլի երաժիշները։ Ծանոթ էր դուդուկի թավշյա հնչյուններին, քանզի որ ամուսինը նվագում էր այն, և նա հաջող էր ունկնդրում ժողովրդական մեղեդիները։ Ժողովրդական երգ Գալոսի պտկեն։ Կատարի երկրորդ կուրսի ուսանող Շահաշ Քարգրցյանը։ Եվ Նարեկը կզորակոչվի հայկական բանակ։
Եկեք մաղթենք Նարեկին կանաչ ճանապարհ, մեծ ձեռքբերումներ և նվաճումներ հետագա ուղիներում։ Անփորձանք ծառայություն, կապույտ երկինք և խաղաղություն հայոց ներներիս։ Նարեկ Աբրահամյանի դասատու Թաթոս Միքայելյանը մենահամերգի արդիվ շնորհավորեց իր սանին, մաղթելով հետագա հաջողություններ և նվաճումներ երաժշտարվեստում։ Նարեկի կատարումները բարձր գնահատեց նաև քոլեջի տնորեն Էլեոնորա Մալխասյանը, և նման շնորհալի երաժիշտ ունենալը հպարտության առիթ համարեց քոլեջի համար։ Նա շնորհակալություն հայտնեց նաև Հայկական Պետական Ազգային Նվագարանների անսամբլի երաժիշտներին, քոլեջին այդչափ կարևոր աջակցություն ցուցաբերելու պատրաստակամության համար։